Անցյալ տարի մոտ 11 բուժ հիմնարկներ գնացել են մասնավորեցման ցանկ, որ հետագայում մասնավորեցում են։ Անկեղծ կարող եմ ասել հետևյալը, անկախ ձեր պոլիկլինիկայի դիրքորոշումից, ուրեմն կան բուժհաստատություններ, որ պետության համար կարևոր են, որ լինեն պետական, պարտադիր։ Դրանք հիմնականում ստրատեգիական կարևորության բուժհաստատություններն են, եւ այնպիսի բուժհաստատությունները, որոնք մատուցում են ծառայություններ, որոնք եկամտաբեր չեն։ Այսինքն, եթե գնան մասնավորի տիրապետության տակ, կարող է վաղը պարզապես չմատուցվեն։ Օրինակ կարող են վեր, օրինակ կարևորաշխաբանության կենտրոնը ենթադրենք։ Մեր դիրքորոշումը նոր քաղաքական թիմի հետևյալն է, որ մենք մասնավորեցման ցանկը կետ առ կետ նայելու ենք, տեսնենք, որ բուժհաստատություններն են, որ անհրաժեշտ է, որ հետ գան պետության տիրապետության տակ, եւ որ բուժհաստատությունները, որ կարող են մասնավորեցվել։ Եթե անկեղծ ասեմ, ուղիղ, շատ պարզ, ձեր պոլիկլինիկան միգուցե շատ կարևոր գործ է կատարում, բայց նրա պետական լինել կամ չլինելը այդ կարևոր գործ կատարելու մեջ այդքան էական չի։ Այսինքն, դուք կարող եք շարունակել մատուցել ձեր ծառայությունները, շարունակել համագործակցել ՀԿԿ երկրագծերի հետ, շարունակել նոր ծրագրեր անել, բնակչություն հավաքագրել, միգուցե ստանալ պետ պատվեր, դառնալ սովորական պոլիկլինիկա ու չլինել պետական միևնույն ժամանակ։ Իմ մտածումը կոնկրետ ձեր դեպքում, ես կարծում եմ, որպես հատուկ ստրատեգիական նշանակություն չունի ինքը պետության համար, որ անպայման մնա պետական։ Ինքը կարա մնա, աշխատի, ոչ մեկ դեմ չի, բայց պետական մնալու պարտադիրություն ես չեմ տեսնում։ Ամեն դեպքում մենք, ոնց որ ասացի, բոլոր դեպքերով անցնելու ենք, դուք գիտեք, որ դրանք օրենքով են գնացել մասնավորեցման, եթե որոշում կայացվի ապա մասնավորեցնել, այսինքն չմասնավորեցնել, նորից օրենքի օրենքով պետք է ազգային ժողովով հետ վերադառնան պետական ենթակայության։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետությունում պետական միջոցներից առողջապահությանը տրամադրվող միջոցները 3 անգամ քիչ են։ Եկեք միշտ հիշենք դա։ 3 անգամ։ Այսինքն մեզ պետքա ոչ թե 80 միլիարդ դրամ հոգալու այն մարդկանց կարիքները, ում մենք խոստացել ենք հոգալ, չեմ ասում բոլորին, այն մարդկանց, ում խոստացել ենք, հաշմանդամներին, սոցիալական հատուկ արկավիճակ ունեցող անձանց եւ այլն։ Բայց մենք ստանում ենք 3 անգամ քիչ։ Այդ ամեն անգամ բուժհաստատություններին ու պետությանը ու առողջապահության նախարարությանը այդ տենց հարցեր տալուց պետքա հիշենք։ Երկրորդը, ուրեմն այդ գումարները քիչ, արդար չեն բաշխվել մինչև հիմա։ Բաշխվել են շատ անարդար։ Ես մատ օրինակ եմ հիմա բերում։ Ուրեմն Սիսիանի ԲԿ-ում տարեկան անհետաձգելի բուժօգնության բյուջեն 2.5 միլիոն դրամ է։ Դա նշանակում է ամսական մի հիվանդ կարան իրանք ընդունեն անհետաձգելի դեպքով։ Իսկ Երևանում կա բուժիմնար, որ 5 միլիարդ է ստանում, ու այդ 5 միլիարդը հիմա պարզում ենք, թե ոնց են ծախսում։ Այդ երկու։ Եվ երրորդը, այո, կան բուժհաստատություններ, որոնք որ ստանում են համապատասխան գումար, բայց թաքցնում են այդ ծախսման չափը։ Առաջի մասով ասել եմ, էլի եմ ասում, պետք է Հայաստանի տնտեսական զարգացմանը զուգընթաց, բյուջետային հատկացումները ավելանան, որ առողջապահությունը զարգանա եւ կարողանա բոլորի կարիքները հոգալ, բոլորի, ում խոստացել եմ, միշտ հիշում եմ, որտեղ բոլորին դեռ չի խոստացել Հայաստանի Հանրապետությունը։ Երկրորդ մասով, արդեն այս տարի կլինեն վերաբաշխումներ, երբ որ շատ անհիմն շատ ստացողներից գումարը կվերցնեն եւ կտանք անհիմն քիչ ստացողներին, ու հիմնականում դրանք կլինեն մարզային բուժհաստատություններ, հիմնականում, ոչ թե Երևանի։ Եվ երրորդը, արդեն երկու շաբաթից կլինի օնլայն հարթակ, որտեղ որ ցանկացած ող կարող է մտնել ու նայել ցանկացած հիմնարկին տրված գումարը եւ դրա ծախսման չափը, այդ թվում ապագայի վրա արդեն հերթագրվածներով։ Այսինքն, եթե ինքը օրինակ այսօր այսօրվա այս ամսվա գումարը սպառել է, ու դուք գնում ասում եք, բարի ձեզ, ինձ պետք է այս ինչ վիրահատությունը, որտեւ ես ունեմ պետպատվելու ուղեգիր, իրանք ձեզ ասում են, գիտեք, նոյեմբերին կարող եմ անել, դուք կարող եք մտնել այդ կայքով տեսնել, որ ինքը ոչ թե նոյեմբերին կարող է անել, այլ նաեւ օգոստոսին կարող է անել, որտեւ այդ նոյեմբերն ու օգոստոսը էական բան կարող են փոխել։ Դուք մինչև նոյեմբեր պատրաստ չեք լինի սպասելու, կվճարեք եք դրա համար, վճարովի կստանաք, բայց միգուցե մինչև օգոստոս սպասեք, որտեւ այդքան հրատապ չլինի խնդիրը։ Իսկ ավելի գլոբալ մենք պետք է ընդհանրապես փոխենք այդ ֆինանսավորման փողերի հավաքման եւ բաշխման մեխանիզմները։ Փողերը պետության կողմից հարկերով հավաքվելով կբաշխվեն ապահովագրության միջոցով,
իսկ այն մարդկանց, ովքեր որ պետությունը չի խոստացել, որ առողջապահությունը ինքնը տրամադրել ու անվճարյա կողմից, իրանց կողմից միանգամից կհավաքագրվեն ապահովագրության միջոցով ու կբաշխվեն ապահովագրության միջոցով։ Ես կարծում եմ, որ մենք եթե ամեն ինչ անենք շատ արագ և ինտենսիվ և ամեն ինչ լավ ստացվի, 2021-ին միգուցե կարողանանք ունենանք բոլորի համար ապահովագրություն, միգուցե։ Շնորհակալություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Ներկայանամ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի։ Առաջին հարց. Երբ են Հայաստանում գրանցվելու հակակաղցկեղային դեղամիջոցները, որոնք գրանցված են աստղաբաշխական թվերեն, այն դեպքում, երբ որ մեր հարևան երկրներում դրանք բավականին էժան են, երբ են դադարելու ռուսկաբանության ազգային կենտրոններում բժիշկները մուրալ և պահանջել փող առանց ետել քաղցկեղով հիվանդ մեր մարդկանց քաղաքացիներից։ Ուրեմն բոլոր այն դեղերը կարևոր, որոնք որ պետք են Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներին, բայց գրանցված չեն, գրանցվելու են մեր կողմից հավանաբար այս տարի։ Մենք արդեն գույքագրում ենք ու պետությունը իր հաշվին գրանցելու է դեղերը։ Քանի որ ինչի է պետությունը գրանցում, որտեվ սպառման ծավալները մեզ չեն և մատակարարները, արտադրողները հետաքրքրված չեն այդ դեղերը գրանցելու մեր նման փոքր սպառում ունեցող երկրներում, դրա համար պետությունը ինքն իր վրա վերցնում, ժամանակին էլ են նման պրոցեդուրա եղել, հիմա էլ կա, պարզապես հիմա մի հատ ինվենտարիզացիա ենք անում, բոլոր կարևոր, բոլոր հնարավորը չեն կարող գրանցել, որտեղ դրանք շատ-շատ են, որպեսզի արդեն օրինական ճանապարհով դրանք ներմուծվեն։ Ինչ վերաբերում է գնին, ուրեմն օրինական ճանապարհով ներմուծելը արդեն գնի վրա ազդեցություն կունենա, որտեղ կլինի հսկողության տակ։ Հիմա անօրինական ճանապարհով ներմուծողը դու չգիտես այդ ապտեկան կամ անհատը որտեղից այդ դեղը գնել, ինչքանով է գնել, վաճառում է անօրին, փաստացի ապօրինի վաճառում, որտեղ ՀԴՄ-ը չի կարող խփի այդ դեղի համար, այդ կոգնի։ Երկրորդը, հիմա արդեն կառավարությունում է զուգահեռ ներմուծումների նոր կարգը, երբ որ նույն դեղը կարող է ներմուծվել բազմաթիվ ընկերությունների կողմից, առաջ հիմնականում մի դեղը ներմուծում էր մի ընկերություն օրենսդրության պատճառով, որտեվ զուգահեռ ներմուծումները այդքան էլ հեշտ չեն, հիմա պետքա որ ավելի հեշտ լինի, այդ էլ կոգնի մրցակցության շնորհիվ իջացնել գինը։ Եվ երրորդը դեղերի ավելացված արժեքի հարկի պատճառով, որ Հայաստանում օրինակ դեղերը բարձրանք գինը քան Վրաստանում, հենց հիմա փորձում ենք հարկային հետ հասկանալ, թե ինչքան է պետական բյուջեն օգուտ ստանում ավելացված արժեքի հարկից դեղերի, որպեսզի առաջարկենք այդ ավելացած արժեքի հարկը հանել։ Վստահ չեմ, որ կստացվի, բայց հիմնական պատճառը տարբերության Վրաստանի ու Հայաստանի հետ է, իրանց մոտ ավելացած արժեքի հարկ չկա դեղերի վրա։ Ես համարում եմ, որ Հայաստանը ժամանակին շատ լավ էր սկսել ընտանեկան բժշկության ներդրումը, 90-ականների վերջ, 2000-ականների սկիզբ, մինչև նույնիսկ տենց դեպի 2000-ականների ավարտ։ Հետո ինչ-ինչ պատճառներով մի 10 տարանոց պաուզա ունեցանք։ Ու ես համարում եմ, որ այդ պաուզան պետքա վերջանա, ու մենք նորից վերադառնանք ընտանեկան բժշկության լայնամասշտաբ ներդրմանը Հայաստանում։ Ի դեպ, ընտանեկան բժշկությունը մարզերում ավելի կայացած է, հատկապես գյուղական համայնքներում, քան Երևանում։ Պաճառները չեն ներդրվելու հիմնականում համակարգի շատ մեծ իներցիան աղեղը, շատ մեծ և հզոր իներցիան։ Եվ որ հին կառույցները, պոլիկլինիկաները հիմնականում, ամեն կերպ դիմադրել են անկախ ընտանեկան բժշկի ինստիտուտի առաջացմանը, որտեղ հասկացել են, որ անկախանա ընտանեկան բժիշկը մենա կամ խմբային պրակտիկաներում, նրանք պարզապես այլևս գոյության իմաց չեն ունենալու պոլիկլինիկաները։ Ես համարում եմ, որ մենք արհեստական ոչ մի բան չպետք է անենք, ինչ-որ բան փակենք, ինչ-որ բան բացենք կամ ինչ-որ հրամայական որոշումներ ընդունենք, այլ պետք է խթանենք ընտանեկան բժշկության զարգացումը, թե իրանց խրախուսելով, որ ավելի վերցնեն իրանց վրա այդ պատասխանատվությունը։ Օրինակ ես զարմանում եմ, ոնց կարելի ընտանեկան բժիշկ ու մանկաբուժությունը ինքը չվերցնի, թե մենք հիմա արդեն մտածում ենք նորից վերապատրաստումները սկսելու, ֆինանսական միջոցներ ենք հայթայթում, որ պոլիկլինիկաների չվերապատրաստված թերապևտներին ու մանկաբուժներին վերապատրաստենք ընտանեկան բժիշկների։ Շնորհակալություն։ Մանկաբուժության ֆակուլտետի բացման մասին մտքեր, տենց խոսակցություններին լսել եմ, անկեղծ ասած
տարբեր տեսակի ընդրեմ լսում, որ տենց pediatric school-եր կան տարբեր երկրներում, ինչ-որ չորրորդ կուրսից սկսած և այլն, կարծում եմ, որ մենք պետք է այստեղ հետ դիպլոմայինի վրա ավելի շատ ուշադրություն դարձնենք, որ բուժական կամ ընդհանուր բժշկության ֆակուլտետ ավարտածները ինչ-որ ձևով միգուցե խրախուսելով իրենք գնան մանկաբուժության, որպեսզի հետո ստացիոնարներում աշխատեն, ստացիոնարներում։ Կարծում եմ, որ առաջնային օղակում ընտանեկան բժիշկը ամբողջությամբ կարա ծածկի այն ծավալը, որ պետք է առաջնային օղակում թե մեծերի, թե երեխաների համար։ Ես ինքս շատ երկրներում տեսել եմ, ինչպես են նույն բժիշկը, թե ընդհանուր կես տարեկան երեխայի, թե 55 տարեկան, ասենք, հասուն մարդու։ Ինչ վերաբերում է դաչիկներին, հա, ուրեմն նայեք, ուզում եմ, որ բոլորդ միշտ հիշեք, առողջապահության նախարարությունը երկրի առողջապահության տերը չի եղել ու չպետք է լինի։ Առողջապահության նախարարությունը ոչ մեկին ոչ մի սարք չի տրամադրում, չի տրամադրել և չի էլ տրամադրելու։ Առողջապահության նախարարությունը չի կարա, օրինակ, վերցնի Իջևանի հիվանդանոցին տա լինեինի դաչիկ։ Հիվանդանոցները և համայնքները ինքը իրենք պետք է զբաղվեն իրանց հագեցվածությամբ։ Երևանում օրինակ եմ բերում, Երևանի համայնքը, Երևանն էլ է հիմա համայնք, մեծ է, հզոր է, փող ունի շատ, բան չունեմ ասելու, բայց ինքը իր պոլիկլինիկաները ինչ որ ձևով համալրում է։ Բյուջեում ունի փող, առողջապահություն, որ գնում են, ասենք, սոնոգրաֆի ապարատ են առնում, ռենտգեն են առնում և այլն։ Ու ես հիմա, որ նոր մարզպետերը նշանակում են ու համայնքներում հանդիպումներ եմ ունենում, ասում եմ ժողովուրդ, Էնոր Սիսյանի քաղաքապետին եմ ասել։ Ասել եմ, երբ որ կգա ժամանակը քո հերթական ծառայողական ավտոն առնելու, ծառայողական ավտո չառնես, Սիսյանի ԲԿ-ի համար սոնոգրաֆ կառնես։ Ու այդ ժամանակ ես հաջորդ ընտրություններում կտրեմ, որպես լավ համայնքի ղեկավար և ոչ թե հակառակը։ Մենք պետք է փոխենք տրամաբանությունը։ Պետք է համայնքները, տեղական իշխանությունները հասկանան, որ առողջապահություն իրենց համար, եթե ոչ համար մեկ, ապա համար մեկ, երկու, երեք առաջնահերթություններից մեկը պետք է լինի, և ոչ թե հակառակ, ասենք, դե մենք գործ ունենք, առողջապահության նախարարությունը կտա, փող կտա, չի տա, պետք է տրամաբանությունը փոխվի, ուրեմն անցյալ տարվա երեք ամիսների համար վնասաբերությունը ապահովագրականները եղել է 88.5%, այսինքն 88.5%-ը գնացել է բուժհիմնարկներին, ինչը վատ թիվ չի ու նախատեսվածից շատ քիչ է տարբերվում, որտեղ նախատեսված ա եղել, որ 90% պետք է լինի վնասաբերությունը, իսկ մնացած 10%-ից 5%-ը պետք է գնա overhead-ին, admin ծախսերին, administrative 5%-ը մնա շահույթ։ Այս տարվա 5 ամիսների համար վնասաբերությունը ավելի ցածր է, հեսա կխոսեմ նաև ինչի, ուրեմն տարբեր ապահովագրականների մոտ 79-ից մինչև 85%, շատ պարզ բացատրություն կա, այդ մարդիկ առողջանում են, այդ կարիք չեն ունենում անընդհատ բժշկական սպասարկման, այսինքն չի կարա մի մարդը անընդհատ դիրահատվի կամ անընդհատ բժշկ, եթե կա խնդիր, ու նրանք հիմնականում լավ աշխատունակ և բավական լավ սոցիալ, ու հարաբերականորեն լավ սոցիալական վիճակում մարդիկ են, դրա համար ընդգնում է վնասաբերությունը, ինչը պետության համար այդքան էլ լավ չի, որովհետև այդ փողերը մնում են ապահովագրականներին, բայց կարային ծախսվեին առողջապահության համար։ Ուրեմն երկու տարբերակ կա այդ լուծման, կամ ապահովագրա վճարները իջեցվում են, ասենք հիմա 38.900 դրամ է մոտավորապես մի օգու համար, որպեսզի վնասաբերությունը բարձանա, կամ ցանկն է ընդլայնվում, այսինքն փաթեթի ծավալը մեծանում է, ավելի շատ ծառայություն են մատուցում, որ գանք այդ 90% հնասաբերության կամ ուրիշ տարբերակը փողերը պրոստը հետ ենք վերցնում, այդքան ցանկալի չի անկեղծ ասած։ Հիմա ինչ վերաբերում է 21 թվին, հիմա մենք մի հատ ջրբաժանի առաջ ենք, որ պետք է որոշենք, արդյոք մասնավոր ապահովագրությունները պետք է անեն այդ ամբողջական ապահովագրությունը, թե պետական ապահովագրական ֆոնդը պետք է անի։ Մենք այդ հարցի պատասխանը հիմա չգիտենք, բայց ես կարամ երկուսի ռիսկերն էլ ասեմ։ Ուրեմն մասնավորների դեպքում ռիսկը այն է, որ ծախսերը գնալով շատանում են, և պետությունը պետք է շատ մեծ ռեսուրսներ ծախսի իրենց կոնտրոլ անելու, այսինքն հաշվարկներ անելու, փոխելու և այլն, հետ բերելու փողերը, իրանք շատ ուժեղանում են, իրանք որտեղ շատ փող են ունենում, իսկ շատ ուժեղ բիզնեսի հետ պետությունը անգամ երբեմն չի կարողանում բանակցել, ու մենք ունենում ենք ամերիկյան առողջապահություն, որը շատ ծախսատար է, շատ թանկ է ու շատ ոչ էֆեկտիվ։ Ու երկրորդ տարբերակը, երբ որ պետական ապահովագրությունն է, երբ որ ոչ մի շահույթ չկա, պարզապես մարդիկ աշխատավարձ են ստանում, ստեղ երկու ռիսկ կա,
թե հիմնականում մի ռիսկ ավելի շատ։ Պետությունը մինչև հիմա Հայաստանում լավ մենեջեր չի եղել։ Ինքը շատ վատ մենեջեր է եղել։ Նույնիսկ նոր կառավարության օրոք պետական ստրուկտուրան շատ դանդաղ է աշխատում, բյուրոկրատիան շատ մեծ է, ամեն մի գործարկանելու համար մի հազարա թույլտվություն են վերցնում ու կարող են ստացվի, որ այդ ապահովագրությունը պրոստը չի աշխատում։ Դրա համար պետք է մենք հասկանանք, եթե մենք այնքան քաղաքական կամք ու ռեսուրսներ ունենք, որ կարանք աշխատացնենք այդ պետական ապահովագրությունը, ես կընտրեի դա, ոնց որ օրինակ Եվրոպայում է հիմնականում, որտեղ որ նույնիսկ եթե կանել ապահովագրական ընկերություն, նրանք շատ չհետապնդող են։ 3%-ով դա այդ ադմին քոստերը հիմա օրինակ հաշվարկվելա, որ մեր պետական առողջապահական գործակալության ադմին քոստերը մոտ մի 0.5% է, այսինքն ծախսող գումարից շատ ցածր է, բայց նաև որակն է ցածր, հասկանում եք, այդ 0.5%-ը այնքան քիչ փող է, որ որակը չես կարող պահանջել։ Դրա համար հենց հիմա երևի արդեն հունիսի վերջից մենք տենց նույնիսկ հանրային մակարդակով քննարկումներ ենք սկսելու, էքսպերտներ ունենք հրավիրված առողջապահության համաշխարհային կազմակերպությունից, որ մեզ օգնեն, որ մենք հասկանանք, որ ընտրենք, որովհետև արդեն մյուս հունվարի 1-ից մենք ուզում ենք այդ 100,000-ը սարքենք եւս 500,000, եւս 500,000 հոգի ավելացնենք։ Ես վստահեցնում եմ, որ ինքը կայացած այնքանով, որ բնակչությունը գումար չունի, որպեսզի միանգամից դիմի նեղ մասնագետին, ինքը դիմում է առաջնային բուժամբուլատորիա գյուղի եւ իրենից շատ հարցում կախված է, եւ այդ բուժամբուլատորիաները օգտվելով առիթից բավականաչափ գումար են կորզում հիվանդից, որպեսզի ուղեկից տան, որ ուղարկեն մարզ։ Ես վստահեցնում եմ ձեզ, այդ խնդիրը կա ու կարծում եմ բոլոր մարզերում կա, ես ինքս ամեն օր առնչվում եմ այդ հարցի հետ, երբ պացիենտները բողոքում են, որ իրենց բուժամբուլատորիայի բժիշկը գումար է ուզում, որպեսզի ուղեգիր տա, որպեսզի ուղեգրի նեղ մասնագետի մոտ։ Եվ ուզում եմ խոսել նաև չլիցենզավորված գործունեության մասին մարզերում, չեմ ուզում անվանական ասել ու մասին է խոսքը, բայց դուք ինքներդ էլ գիտեք, որ էլեկտրոդներով ինչ-որ կատ են անում, չգիտեմ ինչ են անում, հա, և դրանով ասեմ ձեզ, ոլորտը բավականաչափ տուժում է, որովհետև հիվանդը քաղց կեղով գնում է տվյալ հետազոտության, ասում է կատ են անցել են, բայց ինձ ասել են, որ խնդիր չունենք և այդ հիվանդը արդեն տուժում է։ Ուզում եմ իմանալ, ինչ պլաններ կան այդ հարցի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Այն, որ հիվանդը պետք է առաջինը գնա ամբուլատորիայի բժշկի մոտ, հետո նոր գնա նեղ մասնագետի մոտ, այդ կարող է շուտով դաժե պարտադիր լինի, որ չկարողանա դաժե գնա, ու դա շատ լավ է, որ պետք է ինքը առաջինը գնա առաջնային մասնագետի մոտ, հետո նեղ մասնագետի մոտ։ Անգլիայում օրինակ առաջնային ովակի բժիշկն է փողը տալիս նեղ մասնագետի, փողը տալիս վիրահատության, այսինքն մինչև general practitioner-ի մոտ հիվանդը չի գնում, ոչ մի այլ բժշկի մոտ ինքը պրոստը չի կարա գնա պետության հաշվին։ Ու այստեղ վատ բան չկա, հակառակը, դա պետք է զարգացնել։ Եթե դուք տենց չեք կարծում, ինձ թվում է լավ կլինի վերանալ ձեր մոտեցումը։ Ներողություն եմ խնդրում, կներեք, թողեք շարունակեմ, էլի։ Այն ինչ վերաբերում է գումար կորզելուն, այդ ուրիշ հարց է։ Այդ կարելի է դրանով զբաղվել կոնկրետ դեպքերով։ Ես ընդհանրապես ասում եմ, երբ որ մարզային առողջապահություն ասում եմ ու գյուղական ամբուլատորիաներ, ես իրոք տենց համարում եմ ու գիտեմ իմ սեփական փորձով, գյուղական ամբուլատորիաները ու գյուղական ամբուլատորիաների բժիշկները Հայաստանի ամենակայացած բժիշկներից են։ Ուզում եք ընդունեք, ուզում եք մի ընդունեք։ Ասեմ նաև ինչու, իրանք ահագին լավ են վարձատրվում, ահագին, համեմատած քաղաքային ամբուլատորիաների։ Իրանք քանի որ շատ ունեն ազգաբնակչություն հավաքագրված ու քիչ են քանակով, իրանց արտվարձատրությունը բավական բարձր, մինչև 300-400 հազար դրամ կարող է գումար ստանան։ Ու եթե այդքանից հետո էլ իրանք ասենք, թե 5000 դրամ են վերցնում ընդհանրը ուղեգիր տալու համար, որը պետք է այդ հիվանդի, դա հա չարամտորեն ինչ-որ պատժվող արարք է, պետք է զբաղվել պատժել։ Բայց շատ հաճախ լինում է նաև հակառակը, իրան պետք չի այդ ուղեգիրը, բայց պարտադիր ուզում է, ու դա պետության վրա ֆինանսական բեռ է։ Ինչքան ուզում ենք մենք որպես բժիշկներ կամ քաղաքացիներ բանենք դրանից, մտահոգվենք, հուզվենք, ասենք ինչի չի տալիս, իսկ շատ հաճախ դեպքերում այո, պետք էլ չի տալ, որտեղ այդ մարդուն պետք չի այդ հետազոտությունը կամ այդ նեղ մասնագետի կոնսուլտացիան։ Հետո ընդանրական բժիշկը ինքը նեղ մասնագետի ֆունկցիաներ էլ ունի, ինքը մենակ բան չի, թոք լսող չի, հասկանում եք, ինքը կարող է, ինքը ունի բանը քիթ կոկորտ ականջաբանի, աֆտալմոլոգի, նյարդաբանի բաներ, ֆունկցիաներ, ու հետևաբար պետք է զարգացնենք եւ ոչ թե հակառակը։ Երկրորդը, ինչ վերաբերում է ձեր ասած ֆոլի մեթոդին, ես կարծում եմ, որ ընդհանրապես պետք է ինչ-որ մի օր, ես պրոստը ժամանակ չեմ ունեցել դրանով զբաղվելու, անկեղծ ասած, այդ псևդոգիտական մեթոդները արգելվեն Հայաստանում։ Դի փսևդոգիտությունը տեղ չունենա,
մի երկրում, որը ընտրել է գիտությունը, ողջամտությունը եւ այլն։ Բայց դա նաեւ պետք է լինի շատ գիտակցված, մտածված, եթե լինում են կոնկրետ խափեության դեպքեր, դրանցով հավանաբար մեր տեսչությունը պետք է զբաղվի ու կզբաղվի, պարզապես մենք մի հատ օրենսդրական բաց ունենք այդ տեսչությունները ձևավորման պրոցեսում են։ Հենց ձևավորվեն, հույսունեմ մինչև այս ամսվա վերջ արդեն ավելի կարողանանք հսկողական միջոցառումներ անել, կլինի արձագանք, կլինի ահազանգ ինչ որ մի դեպքի, որ խափել են, ասել են, գիտես, դու ոչ մի խնդրեմ չունեմ, բայց այդ մարդը ունի օրինակ օնկոլոգիա, կոնկրետ այդ դեպքով կզբաղվենք ու երբ որ կարողանանք մի քանի դեպքով տենց զբաղվել, հավանաբար մի քիչ կհանգստանան, էլի գոնե մինչև այդ ամբողջական արգելքը։